Արդեն ավանդական բակունցյան օրերի շրջանակում այսօր Հայաստանի գրողների միության անդամներն ու բակունցասերները թարմ ծաղիկներով զարդարեցին գրողի հուշասյունն ու հուշատախտակը, որը փակցված է բակունցի Երևանյան տան շենքի պատին։ Այս տանը բակունցն ապրել է իր կյանքի ու ստեղծագործության ամենաբախտորոշ շրջանը 1927-ից մինչև 36-ը։ Բակունցի 125-ամյակի հոբելյանական տարում հանդիսությունների պաշտոնական մեկնարկը տրվելու է Գորիսում, բայց ամբողջ տարվա ընթացքում տարբեր միջոցառումներ վերստին արժևորվելու են մի գրողի կյանքն ու ստեղծագործությունը, որը հետագա բոլոր սերունդների համար գրական արժանապատվության բարձր նշաձող է սահմանել։ Ես առանց երկմտելու կարող եմ ասել, որ բակունցը մեր գրականության, մեր արցակի գրական արժանապատվությունը։ Ցավոք սրտի այսօր էլ գունավոր բզեզին մանուշակը չոչ կետվում, աշխարը ծիրանակում ուրաստան։ Բակունցի վայրի վերումներով լի կյանքը 1917-18 թվականներին նրա մասնակցությունը Աշկալայի, Ջիլայի արդահանի կռիվներին և Սարդարապատի հերոսամարտին կյանքի դաժան փորձառություն էր, որը նրա ուղեկիցներ հետագա բոլոր փորձությունների ընթացքում, մինչև 1937-ի հուլիսի 8-ի գնդակահարությունը։ Արձակագիր բանաստեղծ Գոհար Գալստյանն անդրադարձավ բակունցի աղոթքին, որը նա գրել է հերոսամարտերին մասնակցությունից հետո, այն որակելով որպես մեր Շակույթի մեծի բացառիկ խոսք։ Բանաստեղ ստարգմանիչ Շանթ Մկրչյանի գնահատմամբ էլ բակունցը բազմամշակույթ աշխարհի շատ նուրբ համադրումներով հարստացրեց մեր ազգային գրականությունը։ Բակունցը մի մեծ սինթեզ կատարեց, սինթեզը որպես երևույթ նաև բնութագրում էր Լատին Ամերիկյան արձակին և բնութագրեց, դա ուրեմն տարբեր մշակույթների այսպես համադրումը, զուլումը և հայեցի ներկայացնելը։ Խաչատուր Ապովյան վեպը կիսատ կամ կորավ կամ մեզ ժահազան մազերը։ Դուք տեսեք արևելյան, սկիզբ արևելյան, հետո եվրոպական ինչ տեսակյակ երթված այդ բոլորը։ Հոբելյանական տարին առիթ է վերադառնալու բակունցի մեծ և հոգեթով գրականությանը, վերստին վայելելու նրա կենդանի լեզուն, հայրենի բնաշխարհին նուրբ թրթիռներն ու դրանց գեղարվեստական արձանագրումները։ Նոնե Ալեքսանյան, Ռոմիկ Խաչատրյան, Լուրեր։